Արևդես Սպաստինֆոն շարունակում է իր աշխատանքը, այսօր հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Կառավարման Ակադեմիայի պրոֆեսոր Խոսրով Հարությունյանին, ում եւ սիրով ողջունում ենք Արևդես։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Պարոն Հարությունյան, եթե փորձենք ամփոփել, հա, վերջին մեկ ամսվա ընթացքում երկու կարևորագույն հանդիպում տեղի ունեցավ Ադրբեջանի եւ Հայաստանի ղեկավարների միջև, մեկը Սոչիում, մյուսը Բրյուսելում, ընդհանուր առմամբ արդյունքների մասին ինչ գնահատական կտայիք։ Ձեզ դրանք ինչ են հուշում։ Կարծում եմ լավ հարց է, որովհետև երկու հանդիպումներն էլ կարծեք թե փորձ էին անում, հանդիպումներում փորձ էր արվում հանրագումարի բերել, թե մենք պատերազմի ավարտից հետո, այսինքն ռազմական ակտիվ գործողությունների դադարեցումից հետո, ինչ ունենք ընդհանուր առմամբ։ Մենք ասելով ես նկատում եմ թե Հայաստանը, թե Ադրբեջանը, թե Արցախը, թե ինչպես նաև միջնորդները, ինչ ունենք ռուսան ասում սուխոմ ակտիվ, չէ՞։ Այդ տեսակետ ցանկացած այս երկու հանդիպումներն էլ նշանակալի ցանդրեփումներ էին եւ հիմա իմաստունի դրանց մասին խոսել, բայց մինչ այդ ես ուզում եմ մի արձանագրում կատարել, որը շատ էական եմ համարում։ Մենք նաեւ հնարավորություն ունենք եւ գտնում ենք, որ պարտավոր ենք ամփոփել ոչ միայն պատերազմից հետո մեկ տարվա ժամանակաշրջանի արածն ու չարածը եւ այն իրավիճակը, որում մենք հայտնվել ենք, այլ կարծում եմ, քանի որ մենք կանգնած ենք շատ կարևոր, ես կասեմ նույնիսկ ճակատագրական կարևորության որոշումներ կայացնելու եւ իրականացնելու նախաշեմին, շատ էական նաեւ արձանագրել կամ փորձել ամփոփել ինչ ունենք ընդհանրապես 18 թվականի մայիսից հետո ընկած ժամանակահատվածում։ Եվ այս տեսակետից, եթե այս առումով փորձենք կարճ բանաձևել, ապա կարող ենք ասել, որ մենք ունենք ըստ էության համատարած ձախողումներ բոլոր բնագավառներում, բոլոր։ Եվ շատ կցանկանայի, որ ինձ, իմ օպոնենտները դրեն գոնե մեկ փաստ, դեք չեմ ասում 100 փաստ, ընդամենը մեկ փաստ, երկու փաստ, որոնք կապացուցեն, որ ես սխալվում եմ։ Սա ես արձանագրենք որպես իրողություն, կրկնում եմ, ես ասում եմ նրա համար, որտեվ Հանրապետությունը մենք բոլորով կանգնած ենք շատ բախտորոշ զարգացումների փուլում, հայտնվել ենք այդ փուլում, կանգնած ենք շատ բախտորոշ որոշումներ կայացնելու հանրարժության առջև։ Հիմա ըստ էության ձեր հարցին փորձեմ պատասխանել։ Տեսեք, Սոչին, եթե վերցնում ենք հայտարությունը Եռակողմ, ըստ էության չբացահայտեց այն խնդիրները ակնհայտ հայտարության տեքստում, որոնք կանգնած են կողմերի առջև այս պայմաններում։ Դրանք ընդհանուր բանաձևումներ են, ընդհանուր ձևակերպումներ, ու մենք ուղղակի եզրակացրեցինք, որ փակ, այսինքն դռների հետևում ավելի մանրամասն զարքանարկումներ են եղել։ Ուղղակի քննարկումների բովանդակությունը, երևի իրարամերժ լինելը մի կողմից մոտեցումների տեսանկյունից, մյուս կողմից Ռուսաստանի ակներև ակնհայտ եւ ես կարծում առայժմս արդյունավետ միջնորդական ջանքերը թույլ են տալիս կամ ստիպում են, որպեսզի այդ ու անդերձ այդ հայտարարությունը լիներ, եթե կարելի ասել, մի քիչ ընդհանուր բանաձևումներով, ձևակերպումներով։ Եթե այդ կոնտեքստում նայենք Բրյուսելի հանդիպումը եւ Բրյուսելից հետո Շարլ Միշելի հանդիպումից հետո Շարլ Միշելի հայտարարությունը, ապա ես կասեի, որ ուղղակի Շարլ Միշելը իր հայտարարության մեջ փորձեց քողազերծել այն պայմանավորվածությունը, որոնք ձեռք են բերվել Սոչիում, կարծես դրանք չէին էլ եղել։ Այսինքն, հա, այսինքն ըստ էության կարելի ասել Բրյուսելը դա Սոչի հանդիպման տրամաբանական շարունակությունն էր մեկ այլ հարթակում եւ մեկ այլ մասնակցությամբ, սա մեկ։ Քիչ հետո ես կխոսեմ նաև այդ հայտարարության առանձնահատկությունների մասին։ Երկրորդ, շատ էականը, կան միայն, որ այս հանդիպումը Եվրոպան հավաքական, եթե կարելի այդպես ասել, ինչպես նաև Արևմուտքը ընդհանուր առմամբ հերթական անգամ արձանագրում է իր պատասխանատու եւ շահագրգիռ դերակատարումը, հայտ է ներկայացնում պատասխանատու եւ շահագրգիռ դերակատարումը տարածաշրջանում հետպատերազմյան իրողությունների պայմաններում, սա ակնհայտ է։ Եթե մենք սրան ավելացնում ենք նաև Մինսկի խմբի համանախագահող երկրների արտգործնախարարների վերջին հայտարարությունը, որը ակնհայտորեն խոսում էր
պատասխանատու մասնակցության մասին տարածաշրջանի հետ պատերազմի զարգացումներում, ապա ակնհայտ է դառնում, որ սա աշխարհաքաղաքական առումով Ռուսաստանի, ուզում եմ ճիշտ հասկացվեմ, Ռուսաստանի միակողմանի կամ միայնյակ, հա, եթե կարելի ասել, աշխարհաքաղաքական ազդեցությունը մասամբ չզոհացնել, բայց այս չզոհացումը մասամբ ուղղված է նաև Թուրքիայի դեմ։ Այսինքն արևմուտքի ակտիվացումը պայմանավորված է նաև Թուրքիայի եւ Ադրբեջանի շատ ագրեսիվ եւ ընդվորում վերջի շրջանում, չէ՞, բավականին բարձր թափ հավաքած աշխարհաքաղաքական նկարտումներով, հետաբար ասել կուզեք, որ արևմուտքը արևմուտքը տվյալ պայմ ավելի շատ համագործակցում է Ռուսաստանի հետ կոնֆլիկտի, այսինքն տարածաշրջում ստեղծված իրավիճակը հանդարտեցնելու համար եւ ավելի շատ մտահոգված է ըստիս թուրք-ադրբեջանական տանդեմի աշխարհաքաղաքական նոր նկարտումներով։ Այսինքն նրանք ակնհայտորեն հասկանում են, համագործակցելով Ռուսաստանի հետ դրանով նրանք ըստ էության չզոհացնում են կամ գոնե հակակշռում, չասեմ չզոհացնում, սխալ է այդ ֆրազը, հակակշռում են Ռուսաստանի միակողմանի ազդեցություն տարածաշրջանում, որտեղ իրենք էլ են սկսում մասնակցել, դրանով նրանք Ռուսաստանի հետ միասին չզոհացնում են Թուրքիայի եւ Ադրբեջանի ագրեսիվ, ուրեմն աշխարհաքաղաքական նկարտումները։ Մոտավորապես կարելի է այսպես բանալ, գոնե ես այդպես եմ հասկանում իրավիճակը։ Հիմա եթե փորձենք այդ հանդիպման արդյունքներին անդրադառնալ, տեսեք, կա եւ դրականը մտահոգիչը, եւ կա դրականն էլ կա, եւ բացասականն էլ կա, մտահոգիչն էլ կա։ Սկսեմ մտահոգիչից։ Առաջինը, տեսեք, Շարլ Միշելի հայտարարության մեջ խոսվում է հակամարտության հաղթահարման մասին։ Ոչ թե խոսում է հակամարտության կարգավորման մասին, այլ հակամարտությունը կողմերի միջև հակամարտությունը հաղթահարելու մասին։ Հետևաբար պետք է ընդհանրել, որ Շարլ Միշելը հակամարտությունն ասելով այլևս հասկանում է ոչ այնքան, հավանաբար ոչ միայն, բայց ես կասեի ոչ այնքան Ղարաբաղյան կոնֆլիկտը հակամարտությունը, այլ այն հարաբերությունների կծիկը, հակամարտային հակամարտ կծիկը, որ ձևավորվել է Ադրբեջանի եւ Հայաստանի միջև։ Այսինքն ինձ մտահոգում է այն, որ Եվրոմիությունը, եվրոպական արևմուտքի ազդեցիկ դերակատարները այլևս հակամարտություն ասելով հասկանում են հայ-ադրբեջանական հարաբերությունները։ Սա մտահոգիչ է։ Մեկ, դրա համար խոսքը գնում է ոչ թե կարգավորման մասին, այլ հակամարտությունը հաղթահարելու մասին, այսինքն իբր թե ինչ որ բան արված է այդ հակամարտությունը հակամարտության ճանապարհին, հա, մնացել է ինչ որ բաներ, որ հաղթահարենք ավերջնականապես։ Սա մտահոգիչ է։ Ընդհանրապես դիվանագիտական լեզուն պետք է ենթատեքստով նայել, հա, երկրորդը, որը գոնե ես աչք զարնեց ինձ համար, դա այն է, որ ամբողջ տեքստում խոսք Ղարաբաղի մասին գոյություն ունի։ Սա գալիս է ապացուցելու, որ իմ նախորդ մտահոգությունը անհիմն չէ։ Այսինքն Եվրոպան, Ռուսաստանը, համանախագահ երկրները արդեն խոսում են հումանիտար կոնֆլիկտի, հումանիտար հետևանքների մասին, չէ՞, խնդրի մասին, եւ որպես կանոն չբարձրաձայնելով, բայց ականայթ հասկանում են, որ խոսքը այլևս գնում է Հայաստանի ու Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորմանը։ Սա է իմ հարցկով մտահոգիչը։ Դրական, այսինքն հիմա դրականի մասին կասեմ, այսինքն ըստ էության պատերազմից հետո թե մեր հայաստանյան իշխանությունների եւ թե Ադրբեջանի ու Թուրքիայի ջանքերով Ռուսաստանը միգուցե այսպես միջնորդին բնորոշ հավասարահեռ դիրքորոշում պահելու ձգտման ֆոնին ըստ էության Ղարաբաղը, այսինքն միջազգային հանրության մոտ սկսեց ընկալվել, որ ըստ էության այս խնդիրը ոչ թե Ղարաբաղի ինքնորոշման է վերաբերում, այլ Հայաստանի ու Ադրբեջանի միջև, այսինքն այն ինչի մասին ադրբեջանցիները տասնամյակներ շարունակ խոսում են։ Սա ինձ մոտ արդեն նկատելի, ես նկատում եմ դա։ Եվ սա պետք է ասել, որ հայկական արտաքին քաղաքականության լուրջ թերացումն է հետ պատերազմի շրջան, լուրջ, թեպետ ամեն անգամ մենք խոսում ենք, չէ՞, Արցախի, Հայաստանը շարունակում մնալ Արցախի անվտանգության երաշխիքով, բայց բոլորս հասկանում ենք, որ դա դատարկ ֆրազ է, իր մեջ ոչ մի բան չպարունակող։ Ավելին, այսօր ըստ էության մեր հայկական քաղաքական իրականության մեջ արցախյան խնդիրները մղված են յետին պլան։
Մեծարումը Փաշինյանը ոչ Սոչիին, ոչ Բրյուսելում Արցախի հա։ Այսինքն սա խոսում այն մասին, որ կրկնում եմ մեզ համար, եթե մեզ համար դա այդպես է, ես նկատում քաղաքական establishment-ի համար, ապա այդպեսին կլինի նաև ընկալումները միջազգային հիմնական հեռնակավոր խաղացողներն են։ Սա այն մտահոգիչն է, որ ես տեսնում եմ։ Դրականը ո՞րն է։ Դրականը ես մի քանի արձանագրումներ կփորձեմ կատարել։ Առաջինը, տեսեք, այս ամենի արդյունքում է, որ թե սահմանների սահմանազատման եւ սահմանակցման խնդիրը, եթե ապաշրջափակումը դարձել է մեր առօրյայի կամ մեր աշխարհակական կարևոր օրակարգային խնդիրներ։ Իսկ ոչ թե Արցախը, ոչ թե Արցախի անվտանգությունը, ոչ թե ինքնորոշման խնդիրը, նրա ապագայի, հա, կարգավիճակի հետ կապված, այլ այս խնդիրները, սրանք ըստ էության դարձել են այսօր դարձել են ամենագլխավոր օրակարգային հարցերը։ Հիմա այդ առումով ինչ ունենք։ Դրականները ասեմ, հետո նորից կխոսեմ մտահոգությունների մասին։ Դրականները այն, որ Եվրոմիությունը, իդեմ Շարլ Միշելի, ստանձնեց պարտավորություն, հիմա մենք խոսում ենք սահմանազատման և սահմանագծման խնդիրների վերաբերյալ, ձևավորել փորձագետների խումբ այդ պրոցեսին, այսինքն սահմանազատման և սահմանագծման աշխատանքներին վերաբերված բանակցային գործընթացին աջակցելու համար։ Սա խոսում է այն մասին, որ Եվրոմիությունը պատրաստական է իր մասնակցությունը բերել, մասնագիտական մասնակցությունը բերել այդ պրոցեսի կազմակերպման։ Ինչու եմ սա կարևորում, որովհետև ես նույն ձեր Փաստինֆոյի բոլորի վերջերս Փաստինֆոյի էջերում տեղադրել եմ մի հոդված՝ Հայաստանը մուրճի և սալի արանքում, ինչ անել, և հիմնականում խոսում է այն մասին, որ հարկավոր է սահմանազատման և սահմանագծման, ինչպես նաև ապաշրջափակման խնդիրներում ձևավորել կոնցեպտուալ մոտեցումներ, հայեցակարգային մոտեցումներ, և շարադրում է այդ մոտեցումները։ Հիմա ես կփորձեմ դրան անդրադառնալ։ Տեսեք, այնտեղ շատ էական է սահմանազատման և սահմանագծման աշխատանքների համար, շատ էական է, ոչ թե թե որ քարտեզներով նրանք կարող են սահմանազատում, սահմանագծում անել, այլ շատ էական է, թե մինչ բուն սահմանազատման աշխատանքների սկսելը, ինչ սկզբունքներ ենք մենք որդեգրում, այսինքն ինչ սկզբունքներով ենք մենք առաջնորդվում սահմանազատման և սահմանագծման աշխատանքները կատարելիս։ Ինչ ասել է։ Սա հիմա ասեմ ինչ ասել է։ 2017 թվականի դեկտեմբերին Եվրոպայի անվտանգության համագործակցության կազմակերպության քարտուղարությունը ընդունեց և տարածեց ըստ էության Եվրոպայի անվտանգության համագործակցության կազմակերպության անդամ պետությունների համար պարտադիր, այսպես ասենք, խորհրդատվական մի փաստաթուղթ, որը այսպես է վերնագրված. պետական սահմանի սահմանազատում և սահմանագծում հրատապ հարցեր և լուծումներ։ Ընդ որում այս փաստաթուղթը ընդունվել է, ուշացում դարձեք, 2017 թվականի դեկտեմբերին, և նրա նպատակը հիմնականում եղել է հետխորհրդային տարածքում պետությունների միջև սահմանազատման և սահմանագծման աշխատանքներ իրականացնելու նպաստելը։ Ավելին ասեմ, այս փաստաթղթի հիման վրա դե ֆակտո այսօր իրականացվում է, եթե չեմ կարծում, նույնիսկ արդեն ավարտվել է Բելարուսի և Լիտվայի սահմանազատում սահմանագծումը։ Եվ այդ փաստաթղթի մեջ ամրագրված են սկզբունքներ, և այդ փաստաթուղթը Եվրոպայի անվտանգության համագործակցության կազմակերպության քարտուղարությունը խորհուրդ է տալիս, առաջարկում է միջ բուն սահմանազատման աշխատանքներին անցնելը, նախ բանակցել սկզբունքները։ Օրինակ, այնպիսի սկզբունք, ինչպիսի միջազգային պրակտիկայում շատ տարածված է, ինչ տնօրինում ես, այն էլ տնօրինում ես, արդյոք այս սկզբունքը կարող է դառնալ բացարձակ սկզբունք այդ սահմանազատման սահմանագծման աշխատանքների հիմքում ընկնել դրելու համար։ Դա միջազգային պրակտիկայում տարածված, և դրան հետո մամերի Ադրբեջանը, ինչ վերցնում եմ, դա իմն է, որտեղ կանացեմ, դա իմն է, հասկանու՞մ ես, չէ՞։ Եվրոպայի խորհրդի անվտանգության, եվրոպական այդ կառույցը իր փաստաթղթում արձանագրում է, այո, այդ սկզբունքը տարածում ունի միջազգային պրակտիկայում, բայց քանի որ նա որպես կանոն վիճահարույց է և առաջ բերում է նոր պրոբլեմներ, ապա դրան հակակշիռ ձևավորված են այլ սկզբունքներ, մասնավորապես, որ որևէ պարագայում նոր ստացվող ձևավորող սահմանը չի կարող դառնալ անկայունության և սպառնալիքների աղբյուր։ Սա մեկ, սա լուրջ հարց է։ Երկրորդ, սահմանազատում նույնիսկ այս սկզբունքով ինչ տնօրինում ես, անել տնօրինում ես, դա չի կարելի նույնացնել, նույնականացնել տարածքային ամբողջականության ճանաչման սկզբունքի հետ։ Եվ դրա վերաբերյալ, ի դեպ, հարտակ, 1992 թվականին
միջազգային դատարանը ունի որոշում, վճիր, Սալվադորի եւ Հոնդուրասի միջև պայման վեճի սահմանային վեճերի ապարագայում, եւ այդ որոշումը, որ սահմանազատումը, այսինքն սահմանագծումը չի կարող ինքը դառնալ տարածքային ամբողջականության ճանաչման համար, այդ սկզբունքի համար, դա դարել է միջազգային իրավունքի նորմ այսօր։ Հետաբար մենք պետք է բանակցենք սա։ Սա մեզ համար իհարկե, բայց պաշտոնական փաստաթղթերի ամասն եմ խոսում։ Հաջորդը, որ սահմանագծման ժամանակ, սահմանազատման ժամանակ պարտավոր է հաշվի առնել սահմանամերձ բնակավայրերի բնակիչների կես ունակության համար անհրաժեշտ պայմանների ձևավորումը, ընդ որում բառացիորեն գրած է հետևյալը. խոթարկներ, արոտավայրեր, ջրախբյուրներ, էներգետիկ և տրանսպորտային ենթակառուցվածքներ և այլն։ Այսինքն սա Եվրոպայի անվտանգության համագործակցության կազմակերպության փաստաթուղթն է։ Եվ հիմա մենք, ես խորապես համոզված եմ, մինչ քարտեզների մասին խոսելը, նախ եւ առաջ բանակցությունների մեջ այդ երկու խմբերը աշխատանքը որ նստում են, չէ՞, բանակցությունների ընթացքում նախ առաջ պետք է համաձայնեցնել գալ ընդհանուր հայտարարի սկզբունքների շուրջ։ Այդ փաստաթուղթը այդ սկզբունքներ էլ ունի, բայց ես ըստիս մեզ ստեղծված իրավիճակում այս նկարագրած սկզբունքները, որ ես շարադրեցի, դրանք անհրաժեշտ եւ բավարար պայմաններն են։ Չի կարելի այս սկզբունքներից որևիցե մեկը, եթե չի բանակցված, ուրեմն ոչինչ չի բանակցված։ Սրանք շատ կարևոր են։ Հիմա, քանի որ այս փաստաթուղթը Եվրոպայի անվտանգության համագործակցության կազմակերպության, այսպես ասենք, հա, ձևավորված փաստաթուղթը, պետք է ընդհանրել, որ Եվրոմիության փորձագիտական խումբը առանձնապես չի հակադրվի, եթե Հայաստանյան կողմը առաջ քաշի նման սկզբունքներ ուստեղության Հետևաբար դրականը սա է, բայց այս դրականը կարող է դառնալ իրական գործոն, եթե Հայաստանյան կողմը գիտակցի, որ սահմանազատման համար այսօր այս սկզբունքները անհամատավելի կարևոր են։ Դրան դեմ կարող է լինել միայն Ադրբեջանը։ Իհարկե, բայց կներեք, բայց կա Ադրբեջանի համար էլ նույնպես պարտադրանք, որտեղ Ադրբեջանը Եվրոպայի անվտանգության համագործակցության կազմակերպության անդամ է, ընդ որում այս սկզբունքները առաջինը չեն հակասում միջազգային որևէ իրավունքին, այս սկզբունքները իրենց ցույց են տվել գործնականում Բելարուսի եւ Լիտվայի միջև սահմանազատման ընթացքում, հասկանում եք, եւ երրորդ, այո, կենսունակությունը, եւ երրորդ նա ըստ էության իրականում նպաստում է վաղը չէ միջյուրը սահմանազատման արդյունքում կայունացմանը եւ հետեւաբար խաղ զարգացմանը։ Այսինքն դուք միայն պետք ասեք, ոչ, ես ուզում եմ ուղղակի այս կերպ եւ իմ ճնշումը, չէ՞, ասենք իմ ռազմական ազդեցությունը թողնել նույնիսկ սահմանազատումից հետո, ինչ որ ինքը Ադրբեջանի մանում է։ Միայն այդ պարագայում, բայց դա կներեք, Եվրոպայի անվտանգության համագործակցության կազմակերպության ֆոնին այլևս ընդունելի, չէ՞, ընկալելի մոտեցում չի լինի։ Հետո բանակցային գործընթացում հայաստանյան կողմը, եթե առաջնորդվի այս իմ շարադրած սկզբունքներով, հղում կատարելով այդ փաստաթղթի վրա, հա, ուրեմն հավատացնում ձեզ, մենք կունենանք հնարավորություն ճիշտ, մեզ համար նաև շահեկան անվտանգության տեսանկյունից, անվտանգության, ոչ թե միակողմանի շահեկան, անվտանգության տեսանկյունից ավելի կարևոր դիրք է սա։ Այսինքն, երբ որ Եվրոպայի պրեզիդենտը, այսպես ասենք, Եվրոմիության պրեզիդենտը խոսում է փորձագիտական խումբ ուղարկելու եւ աջակցելու բանակցային գործընթացին, սահմանազատման, սահմանագծման, սա հնարավորություն է այդ բանակցություններում եվրոպացիների լեզվով, իրավական լեզվով խոսելու։ Հայկական կողմը դա պետք է անի, ես պատահաբար չէի փաստինֆոյի էջում իսկույն դա հրապարակեց այդ վերլուծական հոդվածը, անկեղծ ասեմ, ես այս հոդվածը ուղարկել եմ Մհեր Գրիգորյանին։ Ուստի ինքը տեղյակն ինչի մասն է խոսքը։ Պարոն Արտյոմ, երկրորդը, ահա, համեցեք։ Շատ սրանք էնպեսի հացեր, որ մենք չենք կարող շրջանցել։ Չէ, համեցեք, իհարկե, ժամանակ շատ չունենք, բայց կներեք, դուք եք սկսել, եթե ես ձեզ մի բարի խորհուրդ տամ։ Եթե մենք խոսում ենք թեմայից, եկեք մի նայեք ժամանակին, այս թեման պետք է ավարտենք։ Չենք նայում ժամանակին, փակենք թեման։ Այլապես կարող ենք մենք ուղղակի մակերեսը 1-2 եզրակացություն անել ու վերջ։ Մեկը մյուսին ուղղակի աղերս ունեցող են դրա համար։ Իհարկե, դրա համար էլ ես ասում եմ։ Ուրեմն մի դրական ես ցույց տվեցի, այսինքն նրա եվրոպական կառույցների մասնակցությունը, Եվրոմիության մասնակցությունը այս առումով սահմանազատման, սահմանագծման հնարավորություն է տալիս, շանս է տալիս եվրոպական լեզվով եւ եվրոպական, Եվրոպայի մայրցամաքում ընդունված իրավական նորմերով իրականացնել սահմանազատման գործը։ Այս սկզբունքների շուրջ պայմանավորվելուց հետո խնդրեմ ցանկացած քարտեզով, ընդ որում ոչ միայն ռազմական կամ աշխարհագրական,
Շատ էական սկզբունք է, օրինակ, ճանաչել սեփական անշարժ ուղի նկատմամբ սեփականության իրավունքը։ Սա շատ էական է։ Հասկանու՞մ եք, նու չի կարող, գիտեք, ես տարիներ շարունակ ունեմ կադաստրային սեփականության վկայական եւ այլն, դուք գալիս եք կներ եք, դա ես արդեն հաշվի չեմ առնում, ոնց չի լինում։ Այդ փաստաթուղթը ֆիսում է, որ պետք է հիմքում ընդունել ոչ միայն աշխարհագրական, այլ տոպոգրաֆիական, գեոդեզիստական, այլ թվով կադաստրային քարտեզները, սա շատ էական է սկզբունքները։ Կարող ենք մենք ցե համանազատումը միայն քարտեզով։ Ոչ։ Սա եմ ասում, ոչ։ Միջև այս սկզբունքներից որ բոլորը չբանակցվեն, որևէ համանազատման աշխատանք չի կարող սկսել Հայաստանը։ Սա բխում է բոլոր միջնորդների շահերից, եթե իրականում մտահոգ են կայունություն և խաղաղ զարգացման հնարավորություններ ստեղծելու մասին։ Սա մեկ։ Երկրորդը, որը եթե վերադառնանք, որտեղ ուրիշ դրականներ կա, բայց հիմա երկրորդը, եթե վերադառնանք, ասենք թե ապաշարժապատմանը։ Ես այդ նույն փաստաթղթի մեջ, այդ վերլուծական հատվածում, ես խոսում եմ ապաշարժապատման անհրաժեշտությունների մասին։ Նախ եկեք արձանագրենք, որ թե սահմանազատման խնդիրը և թե ապաշրջապակման խնդիրը հայաստանյան իշխանությունները որևէ պատրվակով չեն կարող խուսափել։ Խնդիրներից չեն կարող խուսափել, որտեղ ոչ ոք քեզ չի հասկանա, որ դու դեմ ես սահմանազատման ու սահմանագծմանը։ Հասկանում եք, որտեղ սահմանը պետական սահմանը որևէ պետության միջազգայինորեն ճանաչման ամենակարևոր ատրիբուտներից է։ Հետաբար ես ոչ թե դեմ եմ սահմանազատմանը, այլ ասում եմ եկեք այս սկզբունքները արձանագրենք եւ այս սկզբունքների շրջանակում անցկացնենք սահմանազատում։ Սահմանազատում ու սահմանագծում, սա շատ էական է։ Ընդ որում ուշադրություն դարձրեք, ես մի սկզբունք ասացի, որ սահմանագծումը դա չի նշանակում, այսինքն եթե դու ինչ-որ տնօրինում ես, այն էլ տնօրինում ես, այդ սկզբունքը չի նույնականացվելու երբևէ որևէ պարագայում հարևան երկրի սահմանագից երկրի տարածքային ամբողջականության ճանաչման հետ։ Սա դիմքում մարդու իրավունքներն են, գերակայն մարդու իրավունքներն են։ Եվ մարդու իրավունքներն են, եւ ամենակարևորը, որ սահմանազատումը կոնկրետ խնդիր է լուծում։ Այո։ Հասկանու՞մ եք, որտեղ տարածքային ամբողջականության ճանաչում, ինքնորոշման իրավունք, դրանք բոլորովին այլ հարցության խնդիրներ են։ Բոլորովին այլ հարցության խնդիրներ են, հասկանու՞մ եք։ Դրա համար չեք կարող դու սահմանազատմամբ լուծել միջազգային իրավունք, Հելսինկյան եզրափակիչ ակտի առանցքային հիմնադրույթներից մեկը, բզմոց չի կարող լինել։ Դրա համար միջազգային դատարանը շատ հստակ գրում է այդ մասին, եւ այդ որոշումը դարել է կրկնում միջազգային իրավունքի նորմալովս։ Ինչ տնդորում ես, այն էլ տրում ես սկզբունք, եթե նույնիսկ մենք դա ճանաչենք, ես սահմանազատում ենք միայն դրանով, դա բացարձակապես որևէ կապ չունի, որևէ աղրս չունի տվյալ պարագայում Ադրբեջանի առասկային ամբողջականության, սա մեզ համար շատ կարևոր սկզբունք է, որտեղ դա հնարավորություն է տալիս այդուհանդերձ Միսկի խմբի շրջանակներում շարունակել բանակցային գործընթացը Ղարաբաղի կարգավիճակի, վերջնական կարգավիճակի հստակեցման շուրջ, այսինքն տեղափոխել նույնիսկ առարկայական քննարկումներ, սա շատ կարևոր է մեզ համար։ Հաջորդ եթե գալիս ենք ապա շրջապատման, տեսեք, ես ի լրում եմ ձեր ասացի, ինչ այսօր ասել Հայաստանի ղեկավարը կառավարության նիստում։ Ալիևի հետ վերահաստատել ենք երազխ Ջուլֆա Օրդուբարտ Մեղրի Հորադիզ երկաթուղու կառուցման մեր որոշումը։ Օր առաջ պետք է սկսենք դրա շինարարությունը։ ՀՀ-ն, բարեկամներ, նշենք, որ հասանելիություն ունեն ստանում այս երկաթուղով դեպի Ռուսաստան եւ Իրան ըստ Փաշինյանի, Ադրբեջանը Նախիջևան։ Հիմա պարոն Արցյան ձեր գնահատականը։ Խոսենք ոչ կոնկրետ ձեր վերած օրինակին անդրադառնալը, ինչի մասին, ինչից ելնելով պետք է մենք մոտենանք ապաշրջապակման խնդրին։ Որն է ապաշրջապակման նպատակը։ Ինչու են բոլորը ուզում, որսի մեր փոխհարաբերությունները, այսինքն մեր պետությունների միջև հնարավոր կոմունիկացիաները վերականգնվեն։ Հավանաբար դրա միակ նպատակը հետևյալն է։ Այդ կերպ ձևավորել բարենպաստ միջավայր, հնարավորություն պետությունների միջև տնտեսական երկուստեք փոխշահավետ տնտեսական համագործակցության, որը իր հերթին կբերի կայունության հետևաբար եւ կնպաստի խաղաղ զարգացմանը։ Համաձայն եք այդ բանաձևի։ Շատ բարի։ Հետևաբար կարող ենք մենք ձեզ հետ արձանագրել, եւ մեր հայկական բանակցողը դա պետք է սկսեր ընդունել որպես հիմք։ Կարող ենք մենք ձեզ հետ արձանագրել, որ մեր բոլոր ջանքերը ապաշրջապակման վերաբերյալ ուղված պետք է լինեն այնպիսի
կոմունիկացիաների այնպիսի բացմանը, չէ, գործարկմանը, որոնք որևէ մի կերպ կողմերից մեկին միակողմանի տնտեսական առավելություններ կամ հնարավորություններ չեն տալիս, մյուսի վրա ճնշում գործադրելու, որոնք առանց հակակշիռների, չէ, ակազդել։ Եվ նպաստում են, եթե կարելի ասել, երկուս տեղ շահավետ եւ անվտանգ տնտեսական առումով, անվտանգ զարգացումների համար։ Կապահով են այդ անվտանգ միջավայրը։ Նախապայման, այսինքն սա պետք է լիներ կոնցեպտուալ այն հենքը, որի շրջանակներում պետք է քննարկվեք, իսկ ինչը բացենք, ինչը չբացենք։ Իհարկե։ Կամ որ փուլում բացենք, հասկանում եք։ Հետաբար ապա շրջափակումը նա նախևառաջ պետք է նպաստի, այսինքն բացառի կողմերից որից է մեկի համար միակողմանի տնտեսական հնարավորություններ, ինչպես նաև ազդելու, միակողմանի ազդելու, առանց հակազդելու հնարավորություններ։ Ոչ ոք դոմինանտ չպետք է լինի։ Այո։ Սա է, միայն այդ դեպքում կարելի ասել ապաշրջապակում դեր կատարես։ Հիմա այդ տեսանկյունից շատ էական է, թե արդյոք ապաշրջապակման այդ կոմունիկացիաները ընդհանրապես երկաթգծի մասին ենք խոսում, հա՞։ Արդյոք երկաթգծը, եթե մենք ապաշրջապակում ենք, այսպես հնարություն տալիս է, որտեղ խոսքը չի գնում ցանկացած գնով, ասենք թե Բեռները Հայաստանից Ռուսաստան հասցնելու մասին։ Խոսքը տես չի կարող դնել։ Խոսքը գնում է այդ բեռնափոխադրումը պետք է լինի երկուս տեղ փոխշահավետ, թե Հայաստանի, թե Ռուսաստանի, թե Ադրբեջանի, հասկանում եք, եւ անվտանգ։ Հիմա այն երկաթգիծը, որի մասին դուք խոսում եք, նա այսքան դուք չէ, վարչապետն է հում կատարում, Բաքու, Հորադիս, Մեղրի, Օրդբաթ, Նախիջևան, ու հետագայում ենթադրենք Երևան, հա։ Այդ երկաթգիծը ուշադրություն դարձրեք, միջև Երևանի սահման, դա մոտավորապես 875, մոտ 900 կիլոմետր տարածք է։ Այդ 900 կիլոմետրի մեջ Հայաստանին բաժնելու 47 կիլոմետր։ Մեր բեռները, եթե մի պահ մտածենք, որ ուզում ենք ուղարկենք Ռուսաստան այդ ճանապարհով, չէ՞, մեր բեռներն անցնում են մոտավորապես 800-830 կիլոմետր Ադրբեջանի տարածքով։ Մեր տարածքով ընդամենը 47 կիլոմետր Մեղրի հատվածը։ Հիմա ասացեք, խնդրեմ, Ադրբեջանը վաղը կարող է, չէ՞, տարիֆային քաղաքականություն վարի։ Նա իրավունք ունի։ Ու նա կարող ասի, ես ամեն մի կիլոմետր վրա բարձրացնեմ 1 դոլար, 1 տոննայի 1 կիլոմետր 1 դոլարով։ Դու էլ բարձրացրու 47 կիլոմետրի վրա, քումոտ 47 դոլար առնելու։ Իսկ իրա մոտ 830 դոլար։ Այսինքն տեսեք, ինքը միակողմանի հնարություն է ստանում, իսկ ես որևէ հույս չունեմ, որ Ադրբեջանը ուղղակի հիացական պետք է ամենիցով ասի մենք նորմալ զարգանանք։ Ուրեմն նա մի այս ուրեմն ապաշրջափակումը ընդամենը մեկ խնդիր է լուծում, Ադրբեջանի կարճ ճանապարհով միանալ Նախճիվան, դուրս գալ Թուրքիա։ Այս հաշվարկը չկա, պարոն Անցյան։ Չգիտեմ, կա թե չկա, ես ուղարկել եմ իրենց, ես նորից եմ կրկնում։ Այս ամբողջ տարածքը մոտավորապես 800 քանի կիլոմետր, դրա մեջ 47 կիլոմետրի վրա մենք ազդեցություն ունենք, մնացածը մենք կապ չունենք, ավելին ես ձեզ ասեմ։ Նույնիսկ Ռուսաստանի համար այս բեռնափոխադրման այս տարածքը ամենաձեռնտուն չի, հիմա ասեմ ինչու։ Մյուս տարբերակը, որ մենք ունեինք, մենք ունենք հիմա, եւ որը պետք էր հայկական կողմից համառորեն դրվեր շրջանառության մեջ, դա Բաքու, Գյանջա, Ղազախ, Իջևան, Դիլիջան, Հրազդան, Երևան, Երազ կամ Սադախ, բան ինչ են ասում, Սադարակ իրացում, հա, կամ Գյումրի հետագայում Թուրքիա։ Սա էր, գիտեք ինչ տարբերություն կա։ Ուրեմն այս նկարագրած տրաֆիկը, ճանապարհը իր երկարությամբ 200 կիլոմետր կարճ է։ Քանց այն, որ ասենք Բաքու, Երազ, Բաքու, Հորադիս, Մեղրի, Օրդբաթ եւ այլ դեպքերում 200 կիլոմետր։ 200 կիլոմետր քիչ չի, բայց ամենակարևորը դա չի։ Այն ամենակարևորն է, որ այդ դրա տարածությունը մոտավորապես ձգվում է մոտավորապես 700 կիլոմետր, մի քիչ պակաս։ 400 կիլոմետրը անցնում է Ադրբեջանի սահմանով, 300 կիլոմետրը Հայաստանի սահմանով։ Ընդորում սա նշանակում է, որ մենք փոխադարձ միմյանց վրա ազդելու, միակողմանի ազդեցություն թողնելու հնարությունից զերծ ենք մնում։ Դառնում ենք ըստ էության տնտեսական փոխգործակցության տեսանկյունից անվտանգ փոխգործ, ավելի նպաստավոր պայմաններին հայտնվում ենք, ավելի նպաստավոր պայմաններում, եւ ամենահեյականը նույնիսկ սա ձեռնտու է Ռուսաստանին։ Կրկնում եմ, որտեղ ռուսական բեռները այս կերպ կհասնեն անհամատավելի կարճ։ 200 կիլոմետր։ Եվ եթե դրան ավելացնենք, որ ամբողջ Իջևան, ասենք թե Երասխ կամ Գյումրի, չէ՞, այս ամբողջ հատվածը այսօր սպասարկում է ռուսական հարավային, հարավ-կովկասյան երկաթուղիներ ընկերության կողմից, ապա ռուսները դրան պետք է ուղղակի շահագրգռված լինեն։ Հասկանում եք։ Բայց մենք առաջարկում ենք նման բան, ես չգիտեմ։ Այսինքն խոսքը զուտ ավարտում եմ դրել, ապա շրջափակել
նշանակում է նախ վարաճ ապավել տնտեսական անվտանգ եւ երկուստ է փոխշաբեթ համագործակցության ռեալ հնարավորությունը այն ինչ որ հիմա ասում են դա այդ հնարավորությունը չի տալիս հայաստանի տնտեսության համար արդյոք հայաստանի տնտեսության համար մեղրու հատվածը եւ այդ երկրագիծը բացառապես ոչինչ չի նշանակելու ես մի օրինակ եմ ուզում բերել որպես հասկանալու մեն 1992 թվականին եւ ես վարչապետ եի Ինջևանում, այսինքն Մեղրից Թորադիզի հատվածը, կուտակված են հսկայական քանակությամբ իրանական դեռներ։ Եվ Իրանը պահանջում է, որ մենք բացենք Մեղրին, եւ իրանք ջուլֆայով դուրս գան։ Ես պնդում եի համառորեն, որ մենք Մեղրին չենք բացելու, Մեղրի հետադգից ես չունեմ։ Դուք խնդրեմ բարի եղեք, գնացեք Բաքու, Բաքվից եկեք Ղազախով, Իջևանով, Նախիջևանով, ինչ չէ ջուլֆա։ Ծախսերի տարբերությունը, իրանք ես ասում եմ, ես պատրաստ եմ Հայաստանը Ես մտել եմ փոխհատուցել։ Ես առաջարկություն եմ ներկայացրել անվտանգության խորհրդի նիստում 92 թվականին։ Վերացնել այդ երկրագիծը, որտեղ դա մեզ համար խնդիր է ստեղծում։ Մենք միշտ հայտնվում ենք սարսափելի վտանգի տակ։ Այդ խնդիրը հիմա մենք վերացնում ենք։ Մենք այդ խնդիրը նորից վերացնում ենք։ Եթե դրան ավելացնեմ, որ գիտեք, այդ սուվերեն տարածքի, այսինքն այդ շատ նորմալ սկզբունք է, որ յուրաքանչյուր յուրաքանչյուր պետությունի տարածքով անցնող ճանապարհների նկատմամբ պետք է ունենա իր սուվերեն ազդեցությունը, դա շատ նորմալ է։ Ինչպես նաև նորմալ է նաև սահմանապահ կամ մաքսային փոխադարձության սկզբունքի համարվա այդ ծառայությունների մատուցման կազմակերպումը։ Սա ասես խնդիր չեմ տեսնում, խնդիր այլ բան է, նորից եմ կրկնում։ Այդ երկրագիծը, որի մասին խոսում է վարչապետը, Հայաստանի տնտեսությանը ոչինչ չի տալու։ Հիմա ենթադրենք, իսկ միգուցե նա կտա, ասենք թե ինչ որ մի բան Հայաստան-Իրան բեռնափոխադրումների տեսանկյունից։ Նախ ուզում եմ ասել, որ թե Հայաստան-Ռուսաստան բեռնափոխադրումների ծավալը այսօր, եւ չեմ կարծում շոշափելի ապագայում դա սարսափելի կտրուկ աճեր կապրի, միանգամայն բավարար է ավտոտրանսպորտով Վրաստանով իրականացնելը։ Միանգամայն բավարար է։ Կապրենք կտեսնենք Հայաստանից Ռուսաստան բեռներ, որպես այդպեսին վագոններով չեն գնալու։ Կապրենք կտեսնենք։ Երկրորդը, մի վարկան, մի տեսավարտեն։ Իրանի հետ փոխհարաբերությունները։ Մեր Իրանի հետ փոխհարաբերությունները, այսինքն առաքաշր ապրանքաշրջանառությունը, կազմում է $500 միլիոն, $74 միլիոն, ես վերջին տվյալներն եմ ասում։ $74 միլիոն Հայաստանից էքսպերտն է, արտահանումն է, էքսպերտ արտահանումը բան, Իրան, մնացածը Իրանն է ներմուծում։ 500 միլիոն շրջանառությունը, ուզում եք մենք խարակիրի մեզ անենք։ Առաջիկա շոշափելի հատվածում 3-4 10 տարիներում նա երբեք չի դառնա 2-3 միլիարդ։ Անդրում դա երբեք չի ունենա երկրագծով տեղափոխման անհրաժեշտություն։ Հետևաբար սա կներեք ուղղակի հենց այն զրույցը։ Ոչ մի բան տնտեսական իր մեջ չպարունակող։ Թող ինձ հակառակ ապացուցեմ։ Ես ներ պատրաստ եմ ներողություն։ Եվ վերջին միտքը, եւ շատ կարեւոր։ Տեսեք, եթե դուք Իրանին, Հայաստանին կապող երկրագծից աշխատեցնում եք Իրանով, Նախիջևանով։ Դուք ըստեղության Հնդկաստանն ասում եք, այն հյուսիս հարավ տրաֆիկը անելու անհրաժեշտություն ելևս չկա։ Ինչու՞։ Շատ բաց։ Բեռները կբերեմ Իրան, Իրանի հարավից կբերեմ Ջուլֆա, Ջուլֆայից կբերեմ Նախիջևան, Նախիջևանից Շարուրից կմտնեմ Իգդիր, Թուրքիայով կդուրսեմ Եվրոպա։ Հայաստանը շրջանցվում է պաստորեն։ Խնդրեմ, խնդրեմ, իսկ Չէ՞ որ Հնդկաստանի արտգործնախարարը հատուկ այցելեց Հայաստան հասկացնելու, որ այն ճանապարհը, որի մասին դուք խոսում եք, մեզավորի ռազմավարական կարևորություն։ Հիմա ինչ որ մեկը ինձ կարող ասի, բայց այդ դեպքում ասենք թե թուրքական, այսինքն Հնդկաստանը դեմ կրնի Թուրքիայի տարածքով, որտեղ ըստ էության իրանք մտահոգված են Թուրքիայի այդ կասեմ այո, դուք համաձայն եմ ձեզ հետ։ Կասեմ այդ դեպքում Նախճվանով մտեք Երևան, Երևանով գնացեք Կիևան, Թբիլիսի։ Բայց ոչ ճանապարհ։ Հասկանում եք ինչ եմ ուզում ասել։ Այսինքն մենք այս նախաձեռնություններով ցավոք սրտի ստվերում ենք կամ նույնիսկ ստեղծում ենք հիմք մեր հակառակորդների, մեր օպոնենտների համար, որսի այս Երևան, հյուսիս հարավ, այսինքն սև պասիս ծոցը սև ծովի միացնող տրաֆիկում Հայաստանների ինքնուրույն շատ բացառիկ պատասխանատու մասնակցությունը առանց Ադրբեջանի, առանց Ադրբեջանի, սա շատ էական է։ Մենք այս հնարավորությունը հիմա զիջում ենք։ Գոնե նման
բանակցությունների համար նման այդ բանակցությունները չեզոքացնելու հիմք ենք ստեղծում։ Սա պետք է մենք գիտակցենք։ Ուրեմն այդ գիծը մեզ տնտեսությանը ոչինչ չի տալի, բայց փոխարենը կարող է պրոբլեմ ստեղծել։ Սա մտածելու հարց է։ Հետաբար, եթե ես ավարտեմ խոսքս, որտեղ ես տեսնում եմ դուք շտապում եք, ես կարծում եմ, որ ապաշրջապակման հիմքում պետք է դրված լինի այն թեզը, որ ես ասացի, ապաշրջապակումը երկար գծի միջոցով նախ եւ առաջ, դա պետք է նպաստի երկուստեք հավասարարժեք եւ տնտեսական անվտանգության ռիսկերը չեզոքացնող բալանսավորող հնարավորություն պետք է ստացվի։ Դրա ճանապարհը նախ եւ առաջ, ես տեսնում եմ դա Բաքու, ինչպես ասացի, Ղազախ, Իջևան, Երևան այս գիծն է։ Երկրորդը, ես օրինակ կասեի, որ եկեք փուլ առ փուլ գնանք։ Մի հատ գործարկենք այս գիծը։ Այս գիծը գործարկելով մարդակ ծախս պետք չի։ Մենք ունենք Իջևան Դիլիջան հատվածում մի հատ սխոտ, որը բոլոր մասնագետներն ասում են 5 միլիոն դոլար ծախսենք, այդ գիծը կդառնա այսօր Երևանը Դիլիջանին ֆիոլետովի թունելով միանում է։ Նույնիսկ հատուկ բեռներ են տեղափոխվում։ Մեր դունամի ժեշտը մի գավառի։ Իսկ տեսեք 5 միլիոն իրանց մոտ աշխատող այդ գիծը։ Ղազախ միջև ախտեֆով դեպի։ Այսինքն ընտրել ենք ամենամեծ համար ոչ շահեկա։ Ոչ շահավետ, որովհետև այն ժամանակ, ես ի նկատն եմ նոյեմբերի 9-ի 10-ի 20 թվականին հայտարություն ընդունելիս, դա եղել է Ռուսաստանի կողմից Ադրբեջանին հանդարտեցնելու եւ նրանից ռազմական գործողությունները կասեցնելու համաձայնություն կորզելու բանը, հավելյալ բոնուս։ Հավելյալ բոնուս։ Եվ վերջին միտքը, այսինքն ուրեմն առաջինը պետք է լինի անվտանգություն, ռիսկերը պետք է լինեն բալանսավորված։ Երկրորդը շատ ճիշտ կներ, որ սկսեն այս գծով հիմնավորեցի ինչու, ընդ որում փուլային տարբերակով։ Եկեք մի երկու տարի թասը աշխատի։ Մենք տեսնենք իրար հետ կարողանում ենք աշխատել։ Կաշխատի, կտեսնենք, բաթը չի լավը։ Ինչ է, պարոն Հարությունյան սխալվում էր։ Շատ են լավ գիծ ստացում։ Լավ էլ բեռնափոխադրումները Հայաստանի ու Ռուսաստանի մեջ աճում են։ Խնդրեմ դրանից հետո մտածենք այլ տարբերակների մասին, ինչու միանգամից ու ամեն ինչ։ Ընդ որում մեզ համար անհասկանալի նպատակներով։ Սա։ Եվ վերջինը, արդյոք այն հաղորդակցություն ուղին, որը մենք մտածում ենք տրամադրել Ադրբեջանի մեղրիով, հա՞, արդյոք նրա ռեժիմը իրավական աշխարհաքաղաքական համապելի համեմատելի է կամ համաչափելի է Լաչինի միջանցքի հետ։ Բացարձակապես ոչ։ Բացարձակապես ոչ, որևէ կապ չկա։ Նախ Ղարաբաղ անկլավ է, եւ Ղարաբաղը ըստեղության արտաքին աշխարհի հետ կապվելու մի տարբերակ ունի Հայաստանի միջոցով, դա է։ Այն դեպքում, եւ Նախիջևանը շրջափակման մեջ չի։ Մինչև հիմա Ադրբեջան շատ ինտենսիվ աշխատում է Նախիջևանի հետ, շատ ինտենսիվ, նրանք օգտագործում են Իրանի տարածքը։ Ես ձեզ պետք է ասեմ, որ 91-92 թվականներին, երբ այս կոնֆլիկտը ծագել եւ Նախիջևանցիները մոտ առաջացավ մայր իրենց երկրի հետ հաղորդակցվելու անհրաժեշտություն, առաջին Իրանը սեփական միջոցներով ճանապարհ կառուցեց։ Ոսի Նախիջևանը հնարություն տա հաղորդակցվի Ադրբեջանի հետ։ Այդ ճանապարհը այսօր է գործում։ Այսօր էլ գործում է։ Ես չեմ ասում նրա հնարավորությունները Թուրքիա հետ եւ այլ մի բան։ Այսինքն դա մի 5 կիլոմետրանոց հատվածա Թուրքիա հետ, բայց կապ չունի։ Նախիջևանը շրջապակման մեջ չի։ Նախիջևանը անկլավ չէ։ Հետո դա չի կարողնել որևէ պարագայում միջանցք, որտեղ միջանցքը իր մեջ պարունակում է էքստերիտորիալ անկալում։ Դուք ակադարտակալի եւին։ Իհարկե։ Մաքսակետերի։ Իհարկե։ Իհարկե։ Բացարձակապես դա բացառված է, դա չի կարող լինել։ Դա հակասում է բոլոր պայմանավորվածություններին, այդում նաև Մինսկի խմբի շրջանակներում մադրիդյան բոլոր սկզբունքներին եւ 6 տարերին, բոլորին հակասում։ Ուղղակի այլ հարց է, որ մենք սեփական անգործությամբ, իսկ ես կասեի միտումնավոր գործողություններով, մենք Ալիևին տվել ենք մեզ վրա ճնշում գործադրելու անշրջելի հնարավորություններ։ Երբ որ վարչապետը միանգամից որոշմամբ զորքերը խախտելով պայմանավորվածությունը նոյեմբերի 9-ի զորքերը Կուբատլուից եւ բանից հետ քաշեց դեպի Հայաստանի Սյունիքի սահմաններ, հիմնավորելով այդ կերպ մենք կանխում ենք հնարավոր ռազմական գործողությունների տարածումը Սյունիք, ըստ էության ես այն ժամանակ եմ ասել, մենք դրանով Հայաստանի
հարավային ամբողջ շրջանները սկուտեղի վրա հրամցրեցինք Ադրբեջանը, ու դժվար էր ենթադրել, կամ որ Ադրբեջանը չէր օգտվելու այդ հնարավորությունից, դրանից հետո սկսվեց բոլոր ռազմավարական բարձունքները գրավելու, չէ՞, իսկ մենք ինչ արեցինք, մենք խոսում ենք Էվազլի, Չամս Շմանուզի, ձեր ազգային, մեր ազգային անվտանգության ծառայությունը խոսում է, որ ճակատենում տեղադրված կետը դա Ադրբեջանի տարածքում է, քննել եք, դուրս է գալիս, դուք արդեն սահմանազատումը միակողմանի արել եք, սահմանագծումն էլ եք արել, եթե դուք արդեն այդ բոլորը ունեք, ժամանակը վաղուց սպառվել է, բայց մի խնդրի էլ պիտի անդրադառնանք, այս ամենից զատ Հայաստանի ներքաղաքական դաշտում էլ պրոցեսներ են տեղի ունենում, որոնք առնվազն մեղմասած մտահոգության տեղի են տալիս, հա, թիմ ընտրություններ կայացան եւ չգիտես տարօրինակ կերպով հատկապես վերջունեք նույն Վանաձորում, Գեղարքունիքի որոշ համայնքներում, այն օրը, որ պետք է ավականունից կայանա, այդ օրը ձերբակալվում են կամ ինչ-որ քրեական գործերով կարանավորվում են համայնքապետերը, շատ ամփոփ, խնդրում եմ, շատ երկար չէ, փորձեմ, այն ինչ ես ու դուք նկարագրեցինք, կարող ենք արձանագրել առաջ պահը, կարող ենք արձանագրել, որ մի պահ վերանանք ում պատճառով եւ ում մեղավորությամբ Հայաստանի հանդեպ ձևավորել են մեր անվտանգության եւ պետության ու պետականության տարածքային ամբողջականության այս մեր անվտանգությունը սպառնոցող նոր սպառնալիքները, որում անշրջելի, անդարձելի, կարող ենք արձանագրել, կարող ենք արձանագրել, տեսեք, ես ասում, մի պահ վերանանք ում գործողությունների կամ անգործության պատճառով, սա մենք պետք է արձանագրենք որպես իրողություն, այսօր մեր հարավային սահմանները այլևս անվտանգ չեն, սա փաստ է, այս պայմաններում Հայաստանը պետք է դիմագրավի, կարողություններ ունենա, հնարավորություն ունենա, չէ՞, դիմագրավել թշնամու այդ նման նկարտումներին, որն է այդ դիմագրավումը արդյունավետ իրացնելու գլխավոր նախապայմանը, բացի որ ինստիտուցիոնալ կարողություններ, բանը ներ համայնք, ներքին կյանքում համակործակցություն, միասնություն, միասնություն, սա չի նշանակում նույն բանն ասել, սա նշանակում է պատասխանատու դերակատարում միմյանց միջև բախշել, օրինակ ենթադրենք քեզ ճնշում են մի արծով ընդդիմությանը, ոտքի անում ժողովրդին, դու ասում ես, լսեք, չեմ կարող լուծել այդ խնդիրը, որովհետև տեսեք ինչ ասում ժողովուրդը, այսինքն խոսքը գնում է համագործակցության մասին, խոսքը չի գնում, գիտեք, նույն բանը ասենք ես եւ դուք, որովհետև մենք նույն բանը չենք կարող ասել, հետաբար թվում էր, թե ով առաջերտին իշխանությունը պետք է շահագրգռված լիներ այդ ներքին կոնսոլիդացիայի համար նախադրյալներ ստեղծելու, արդյոք իշխանության վարքագիծը, գործելա ոճը, ընտրություններից հետո ընդդեմ ժամանակատվածում փաստում կամ վկայում է դրա մասին, անկասկած ոչ, իսկ տեղական ընտրություններում, երբ որ իշխանությունը զգում է, որ ինքը տանուլ է տալիս, տանուլ է տալիս, ըստ էության ընտրություններից հաշված ամիսներ հետո, հաշված ամիսներ հետո ընտրություններում հաղթած իշխանության իշխանական ուժը, ես նկատեմ հունիսի 20-ի ընտրությունները, ընտրություններում հաղթած քաղաքական ուժը տեղական ընտրություններում ըստ էության տանուլ է տալիս, պարտվում է, սա խոսում են մասի, որ հանրության շրջանակներում գնալով ավելի ու ավելի է առաջանում դժգոհությունը, որում նույնիսկ արդեն ընդվզելու ձգտումով, անթակույց, չէ, դրսևորումներով, հիմա այս պայմաններում ես այլ կերպ չեմ կարող մեկնաբանել այս վարքագիծը, երբ որ մենք տեսնում ենք բոլոր այն համայնքները, որտեղ ընդդիմությունը հաղթել է, հաղթել է բարեզմունած, բոլոր այդ համայնքներում ընտրված համայնքապետերը ձերբակալվում են, սա ինչ է նշանակում, սա նշանակում է ընդհանրը սեփական քաղաքական ազդեցությունը բիրտ ուժով տարածելու անթակույց ձգտում, փորձ, վարքագիծ, սա նշանակում է տեղերում դիմադրության որևէ հնարավորություն չվերացնել, որևէ հնարավորություն վերացնել, սա նշանակում է վախեցնել ժողովրդին, այս պայմաններում վաղը ինչ որոշում եմ ուզենամ կկայացնեմ, ինչ որոշում եմ ուզենամ կկայացնեմ, ընդդուպցիուն ինքն է ձեզ, ես չափազանցնում եմ, բայց հնարավոր է, չէ, ով պիտի ըմբոստանա, ոչ ոք, ով ըմբոստացավ պիտի տեսակ որտեղ է Վանաձորի քաղաքապետը, մյուսի գյուղապետը, որտեղ է, դուն ճանապարհն եք դուք ընտրելու, սա նշանակում է ուղղակի բիրտ ճնշման ճանապարհով զրկել ազատություններից, տարական ազատություններից, կարծիք հայտնելու
Աշոտ Մինասյանը խոսքը Աշոտ Մինասյանը ճիշտ է ասում, այ շատ լավ ու Աշոտ Մինասյանը մի մարդ ու ամբողջ կյանքը նվիրել է Արցախյան պատերազմում, ամբողջ կյանքը տվել է երկրի անվտանգության կայացմանը, որտեղ է հիմա։ Եվ ինչ պատրվակով։ Անհետ է պատրվակով։ Ծիծաղելի։ Ծիծաղելի։ Հասկանու՞մ եք, սա խոսում է այն մասին, որ մենք ցանկացած ըմբոստին կպատժենք, որտեղ մենք ուղղակի ըստ էության ոնց որ ասում են, մնում ենք անպատիժ բոլոր պարագաներում եւ չենք թույլ տա, որպեսզի հանրային կարծիք մեր վարկագծին ընդգծված հակառակ հանրային կարծիք ձևավորվի։ Այստեղ ցավը գիտեք որն է, որ մենք արդեն որոշ անգամ, որոշ դեպքն է տեսնում ենք ժողովրդավարական ազատությունների, մարդու իրավունքների ազատությունների կոպիտ ոտնարման դեպքեր, հենց թեկուզ ասենք լրատվամիջոցների վերաբերյալ ընդունած օրենքը, չէ՞, եւ արմատյան բոլոր այն երկրների դիվանագիտական ներկայացուցիչներ այստեղ, որոնք թվում էր թե ժամանակին եթեր էին պատրում, չէ՞, ժողովրդավարության համար, քար լռություն։ Մենք էստեղ պետք է մտածենք, մենք պետք է հասկանանք ինչ է տեղի ունենում, հանրությունը պետք է գիտակցի։ Գիտեք, ես մի արդյոք ասել եմ, մայր եմ ձեզ կրկնեմ եւ կավարտեմ, ակնհայտը, որ ես այսօրվա իշխանությունների ընդդիմախոսն եմ, ակնհայտը, ես չեմ թաքցրել, որտեվ ի տարբերություն շարժել, ես քաղաքական գործիչ չեմ, իմ քաղաքական անցյալը, ինձ հիմք կատարել, ես պետական գործիչ եմ։ Իսկ գիտեք որն է տարբերությունը, քաղաքական գործիչները մտահոգված են ընտրությունների ապագայով, իշխանության ապագայով, պետական գործիչը մտահոգված է պետության ապագայով, սա տարբերություն է։ Եվ այս պայմաններում ես հաճախ գիտեք ինքս ինձ հարց եմ տալիս, ինչպիսին պետք է լիներ իմ բարքագիծը, եւ կա մի շատ լավ ասույթ, շատ խորիմաստ ասույթ, եթե ինչ որ մի բան դուք չեք կարող փոխել, ապա փորձեք այն արժանապատվորեն տանել։ Հիմա ես փորձում եմ դա անել, ես ձեր եթերի միջոցով փորձում եմ մտածող քաղաքացիներին մտածելու հնարավորություն տալ, թող իրենք մտածեն, արդյոք այն ամեն ինչի ականատեսն ենք մենք լինում, այն քայլերը, որ օրվա իշխանությունները իրականացնում են, բխում է իրենց կենսական շահերից, իրենց առօրյա շահերից, իրենց բաղբավորվա, իրենց երեխաները, ըստ այդմ թող իրենց ձևավորեն պահանջ իշխանությունների նկատմամբ, որովհետև այն ինչի մասին ես դեպքը խոսում ենք, արդյոք դա կատարող իշխանությունն է։ Եվ քան որ իշխանություն ինք համարում է ժողովրդի իշխանություն, որ հանրություն այս իմ ասած պահանջները պետք է դնի իշխանության առջև, ասի պարոն իշխանություն, բարի եղեք սա կատարեք, եթե դուք չեք կատարում, պետք է հիմնավորեք ինչու, չեք ցանկանում, թե չեք կարող, հետաբար երկու դեպքում էլ չկատարելու, դուք պարտավոր եք ձեր տեղը զիջել, սա է լուծումը։ Շատ գեղեցիկ է ասված, հատկապես մտածել բարի ստուգաբանությունն ու բացատրությունը, մտածել նշանակում է միտքածել, միտք լցնել, մտածող հասարակություն է արդյոք պարոն Արցյան մեր այսօրվա հանրությունը, կարող եք պատասխանել։ Չէ, ես կպատասխանեմ, որովհետև ես ինքս էլ եմ փորձել դա վերլուծել, իհարկե մենք ունենք մի մարտնչող գորշ փոքրամասնություն, որոնց համար նախկինները ավելի ատելի են, քան թուրքը կամ ադրբեջանցին։ Մենք դա ունենք, մենք դա ունենք, դա փաստ է, բայց դրա զուգահեռ դրան կողք մենք ունենք մոտ 800-850,000 ընտրող, որոնք չգնացին ընտրությունների, սա նշանակում է նրանք մտածող մարդիկ էին, որոնք չէին վստահում թե մեզ, թե իրենց, դա մտածող մարդու վարկագիծ է, իմ խոսքերիս թիրախը հասցեատեր այդ մարդիկ։ Շնորհակալություն հարցազրույցի համար, խորքային գնահատականների եւ դիտարկումների համար։ Բարեկամներ, Փաստինֆոյի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Հայաստանի նախկին վարչապետ, կառավարման ակադեմիայի պրոֆեսոր, պետական գործիչ Խոսրով Հարությունյանին։ Շնորհակալություն ուշադրության համար։